Մելո, ես 60 է, ասում է, ես գող եմ։ Ու հեսա զանգում եմ, գող ա գալի հետևիցս։ Հետ դու ես գող։ Կամ էսի ա գող։ Ցավդ տանեմ, ըս տուֆտն կայֆի տակ ա, չի ջոգում ինչ ա խոսում։ Ես տուֆտին որտեղից ես ճանաչում։ Մի հատ էլ հələ գալիս ես սրա հետևից։ Ճորի ջան, իրար հետ ենք նստած եղե, իմ հետ ա նստե։ Գաղութում նորմալ տղա էր։ Դուրս ա եկե, ընկել ա խմելով, ծխելով, քաձերով, ապուշացել ա։ Արա դու գող ես։ Կամ ես գող եմ, որ գողի անուն ես տալի։ Էս ինչ ես շինում вообще։ Ան սարը որը գողին խփում են։ Լավ էլ է ձենդ կդրի։ Ճորնի ախպեր, իրա փոխարեն եմ ասում, կներես։ Թող տանեմ տուն, էլի խմած ա չի ջոգում, ավայ բալտա տանում։ Ո՞նց տանես, Մելո։ Ու սենց հեշտ, էս տուֆտին վեկալ ես տանես։ Լսի արա, քեզի որպես պատիժ, որ գողերի անուն ես տալի, գողերի անվան հետ ես խաղում, ես գող եմ, Մելոն գող ա։ Էս ավտոդ կմնա ստե, ու դու կելես կեթաս, հետի որպես շտրաֆ քեզ։ Ճիշտ որոշում ա, չէ՞, էսի, Մելո։ Հա, Ճորնի ջան, ճիշտ որոշում ա։ Հələ մի բան էլ սպասիբա պտի ասի։ Կայսրության թևերը։